Բարև։ Վարդանիկ։ Հա, Եվարդուհ։ Էս ի՞նչ ես բերել։ Ո՞վ, ես։ Հեչ բան, հեչ բան, լուրջ։ Վախցրել ես։ Ես։ Ոնց, չէ, չէ, ես բան չէ։ Ծեծել ես։ Դու, ես դե մեղք չեմ, չէ, ես բան, ես Կանիշներ ես քաշել, պատիժ ես կայացրել։ Ոնց չէ, լուրջ եմ, էս բան չէ։ Ա, մեր տեսած կինոն ես պատմել։ Է՞։ Ամոթ չէ, եղավ, չէ։ Ասա, որ նկարել, ճիշտ է, վախեցնում եմ պահել։ Չասա, մեռածելով սի չէ, չես ասնա, ես ռուսերեն եմ, դա, нет, անգլերեն է կռանցեմ, no, հարածերեն է գիտեմ, արա։ Չհամարձակվես ինձ հետ արայով խոսես։ Քեզ հետ ո՞վ է արայով խոսացի։ Այո, քեզ հետ մենակ պապս խոսը։ Այլ վախի։ Ես քեզի բացատրեմ, որ արա նդիկ վրացերեն բառ է։ Նդիկ նշագետ չէ։ Վերջացրա։ Վախտինք սեի լեզու սորվի էլի։ Շատ խոսացիր։ Սա որտեղ է։ Երեխեք է։ Հա։ Հիվանդ է։ Բոլորը միանգամից։ Չէ, սա թակ-թակ։ Վարդանիկ, քեզի կհարցնեմ, կսեմ որտեղ է, պատասխանեմ։ Դու շտեսի հիվանդ են։ Հիվանդ է։ Ահա։ Դու հիվանդ ես, դու էլ առողջ ես։ Երբ ես առողջ, առողջ, ջանդվի ձեր տուն։ Ինչ ասե ջանդվի ձեր տուն։ Հա, ես քեզ հետ մենակ դար չեմ կրնա պարավի, հասկացա՞։ Չէ, չէ, կամ բադն է, որ չես կրնա։ Չէ, շատ լավն ես։ Գիտեմ։ Ու դու մարգսեմ որ ել ու ջանդվի ձեր տուն, ստեղ կատակենելու ժամանակը չէ, հասկացա՞։ Չեմ երթա։ Թե չես երթա։ Հա, ես չեմ։ Վարդանիկ տղա, ես քեզ ասեմ, ել գնա տուն։ Չեմ երթա։ Էդ ինչ ռոճիկ ուտա, մենակ քեզ հետ էլ ուզում դաս պարավի։ Չեմ երթա։ Ընկեր Մարգո, հələ պատկերացրա որ հասարանա լիքը աշակերտ կա։ Է, ես աննորմալ չեմ, ինչ է պատկերացնում, որ աշակերտ չկա։ Ես եմ պատժեշկա, հələ աշակերտ խփի, հələ խփի։ Է, Давай, давай, դու կրնաս։ Պայմանոցի կխաղալ։ Չէ, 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 ուրիշ, դու կրնաս, давай, կյանքս հələ աշակերտ խփի։ Սկզբից մեկը, որ հեշտ եղնի, սկզբից մեկը, հետո մյուսը խփել է, խփել, խփել։ Ա, հետո մյուս, այդպես, այդպես։ Խփեցի հետո։ Դե լսի, յա։ Հիմա պատկերացրա, ու դասարանի լիքը աշակերտ կա, ու Դիանայ առաջի նստարանը, դե նստած գամ սիրուն աղջիկ ունի։ Ու դա, տղա, տեսնիս կը։ Չէ, հեչ բանը չեմ տեսնի։ Կլմեդմ ուշադիր նայ, տեսեմ առաջին եղանը աղջիկ տղա, մարդ ներվեք անի։ Այդ անեքսեմ ուշադիր նայեմ, հեչ մարդը չեմ տեսնի։ Նա, նամե։ Պատկերացրա, լիքը աշակերտ է։ Սա նա եկել են քեզիկ տեսնի, ու նայ նորից այդ աղջիկն ու տղեն, տեսնիս կը։ Տեսա, տեսա։ Այ, տես, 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 նայ, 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 սա աշակերտ են, դաժե չես կրնա պատկերացնել։ Կողքի դասարանի, այդ դպրոցի երեխեքի տել են եկեն, ասե, օգու դասեր հետ մասնակցեն, իրանց ծնողներն, իրանց ծնողներն էլ են եկել օգու դասերի հետ նայեն, հասկանան, հասկանան։ Հա, կտեսնին, կտեսնին, սա աշակերտները հավաքվել են, աշակերտների ծնողներն են հավաքվել, սա կսպասեն ինձի, սա կուզեն լսեն իմ դասերը, այնքան է շատ են, որ մարդ չի կրնա նույնիսկ հաշվել։ Ինչ ասե, ինչ ասե չի կրնա հաշվել։ Հա։ Էն, ընկեր Մարգոն են, հանրաճանաչ, ճանաչ, ընկեր Մարգոն չի կրնա, քանի երեխուն աստու։ Ուրեմն դու ցույց տու, թե դու ով ես, նա, ցույց տու։ Ես ընկեր Մարգոն եմ։ Հա, դե գիտեմ, որ ընկեր Մարգոն ես։ Դու ցույց տու, թե ինչ չափի հաշվես է երեխեքին։ Ես ընկեր Մարգոն եմ։ Ասեմ, դե ցույց տու, թե ինչ կհաշվես։ Հա, մեկ, երկուս, երեք, իմ ձախ ձեռքս սկսեց թուլանալ, չորս, աջ ձեռքս սկսեց թուլանալ, հինգ, ուղեղիս աջ կիսագունդը թուլացավ, վեց, մյուս կիսագունդը թուլացավ։ Հաշվեցի։ Ինչքան եղան։ 165 չէ, 230, չէ, 300, չգիտեմ քանի, 370։ Հա, 370 աշակերտ, ինձ են լսում, նրանց ծնողները ինձ ինձ են լսում, հավաքվել են դոկտորներ, պրոֆեսորներ, եկել են ժուռնալիստներ, թղթակիցներ, բոլորը ուզում են ինձ տեսնել, բոլորը ուզում են ինձ լսել, ես կդառնամ պատմական մի անձնավորություն, դու պատկերացնում ես, Վարդանիկ, ես ուղիղ եթերում եմ, Վարդանիկ, ես ուղիղ եթերում եմ, բոլորը ինձ են նայում, ամբողջ աշխարհը ինձ է լսում, պատկերացնում ես, Վարդանիկ։ Տվել ո՞ւմ կսպասես։ Պետք է դասը սկսենք, թե չէ։ Անպայման, Վարդանիկ, անպայման, նստի տեղդ, Վարդանիկ։ Մենք հիմա կսկսենք դասը։ Պատրաստ, սկսում ենք դասը։ Աբգարյան Գյուլնազ։ Ներկա։ Ասա խնդրեմ, ի՞նչ կերպ 4 անգամ 8։ 59։ Նստիր 2։ Բարսեղյան Ղևոն։ Ներկա։ Ասա 4 անգամ 4։ 24։ Նստիր 2։ Բարսեղյան Գեղեցիկ։ Ներկա։ Ինչի՞ եկած չէր եկել։ Երմարկում մտածեցի, երթամ, չերթամ, երթամ, չերթամ, ուտեսի ոչինչ երթամ։ Է, շուտ էր, ասա, ինչ կերպ 6 անգամ 7։ 962։ Վերջը ճիշտ է։ Նստի, 2։ Ստեփանյան Գառնիկ։ Ներկա։ Սովորել ես։ Հա, ընկեր Մարգո, շատ լավ սովորել եմ։ Դե սա նայեմ։ Ի՞նչ է։ Ինչո՞վ գիտես։ 2 անգամ 2 հավասար է, հավասար է, իշխեր։ Դիգ է լավ է, ճիշտ է, նստի 2։ Ընկեր Մարգո, բան ասեմ։ Դու ես պակասի կուզես ասել։ Շատ կարևոր բան է, ընկեր Մարգո։ Սա նայեմ։ Հələ բաժանին նայ։ Նայ, սիրելու։ Չէ, չէ, դու շատին նայ։ Այդ առանց էլ շատ շայնացած է, միշտ պիտի սես տեսնեմ։ Նայ, նայ, սաղին երկու տեսել է, նայ։ Շատ էլ լավ եմ արել, ոչ մեկը դասը չգիտեր, ոչ մեկը ոչ մի բան չգիտեր, երկուս եմ դրել, պետք է դրել։ Երկուս դու ես դրել։ Ես ու դու ենք, էլ բան չկա։ Չգիտեմ։ Բույնա։ Ես։ Դու ես չէ, դու սաղ, դու գիշեր սաղ, դու ես, դու մտածել, թե երեխեքի ծնողները ինչ պատասխան պիտի տան։ Խոսած, ինչ ծնողներ, կուզես կանոն դիպս գտեն ինչ է։ Բա չէ եղնի։ Ինչ։ Հեչ կուզեմ, սեմ որ սենք, կրնաս իրանց սես որ իրանք որ ձեզի նվեր չեն բերել, որ մար ես իրանց երկուս տարի։ Վարդանիկ, խելոք մնա, հերիք եղավ, կյանքը սուտ է, հերիք եղավ։ Կամ սենք կրնաս սես որ էն օրը հարբած մեզ տղեկը, Վարդանիկ, վերջացնա խելռար։ Կամ սենք կրնաս սես որ էն օր մյուս։ Դե գնա շուտ երա։ Ադմ, լեդես նորմալ խոսա։ Է, այ, դե չէ մի կերտամ ընկեր, այ, աջանի մոտ, նայել։ Նայ, նայ։ Վարդանիկ ջան, մի եկա, ես քեզ ինչ եմ եղել, ես քեզ վաղվա չեմ եղել, բացի լավվանից թեժ բրոն։ Հա? Ոչ, ես ուզել երթամ ընկեր Զայրաջանի մոտ, մի հատ էլ ինձ 5 տի։ Վարդանիկ ջան, որ առարկայից կուզես։ Հայոցի։ Հայոցից է մի, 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 Դի տանի։ Վարդանիկ, առ, 5։ Էլ որից կուզես։ Անգլս, անգլս։ Իրան, Վարդանիկ, 5։ Պատմությունս։ Վարդանիկ, 5, յա, ֆիզիկան կնշանակեմ, ֆիզիկա, Վարդանիկ, 5, յա, մի քիմիան կնշանակեմ, քիմիա, Վարդանիկ, 5, մի անատոմիան կնշանակեմ, անատոմիան, Վարդանիկ, 5, բարոյագիտությունը, Վարդանիկ ջան, բարոյագիտությունը դեղ է, անես է, ան, Վարդանիկ ջան, 5, հələ մյուսները, ամեն ինչ, տես, էս էլ, էս էլ, էս էլ 5, էս մյուսներ 5, Վարդանիկ ջան, շնորհավորում եմ, Վարդանիկ ջան, դու փոխվեցիր հինգերորդ դասարան, սրտաց շնորհավորում եմ, Վարդանիկ ջան։ Շնորհակալ, շնորհակալ։ Էս մեկ, 5, Վարդանիկ ջան, շնորհավորում եմ, դու տեղափոխվեցիր վեցերորդ դասարան։ Վարդանիկ ջան, դու տեղափոխվեցիր ութերորդ դասարան։ Վարդանիկ ջան, դու տեղափոխվեցիր իններորդ դասարան։ Վարդանիկ ջան, դու տեղափոխվեցիր 10-րդ դասարան։ Ուրեմն, ահ, Վարդանիկ ջան, Վարդանիկ ջան։ ես քեզ հանձնում եմ հասունության ատեստատը, շնորհավորում եմ, դու վերջապես ավարտեցիր դպրոցը, շնորհավորում եմ։ Առ։ Մերսի, հանգիստ, մերսի։ Դե, Դավա երկս, երկս, ես արե, երկս։ Էդ մեկը, Վարդանիկ տղա, չէ, կյանքում չհավատաս, կյանքում ես քեզ երկից 5 չեմ նշանակել, որովհետև դու ոչ երգել գիտես, ոչ էլ գլուխ ունես։ Դու տեսանի կեսամ Զայրացյանի որ։ Մատ դու տես գնա, Վարդանիկ ջան, ինձ վալ մեկ է, ես քեզի երկից 5 չեմ նշանակել։ Դու բայց ինչու դու չես նշանակել, ես շատ լավ երգեր։ Չեմ նշանակել, դու հեչ պարել չգիտես։ Դե ես, Պարել չեմ նշանակել։ Ես գիտեմ, ես օպերաներ գիտեմ։ Օպերանից դուրս։ Դու չի խնդաս, ես արիաներ գիտեմ, ես Չէ, արիաներ։ Ես Արամ Խաչատրյանի օպերաներից գիտեմ։ Այ տղա, Արամ Խաչատրյան օպերա չի գրել, խելքդ գլուխդ հավաքի։ Դու գրել է, հատուկ ինձ համար, հատուկ ինձ համար մի հատ էլ գրել է ռոք օպերա։ Դաժե ես երգեր գրեմ, նայ, նայ, այսպես, նայ, Մարգոն եկավ դասի, դիգետ կակած օպերայի տեր, էլի, երկուսները սաղ երեխեքի շարեց, հետո ասենք, առանց ինչ-որ բանի շարեց, հետո այդ երեխեքի ծնողները եկան, հետո Զայրացյանն եկավ, Որտեղ էս, որտեղ, ընկեր Մարգոյի դպրոցից դուրս սպանդեց։ Դե, տեսա՞ր, ընկեր Մարգո ջան, օգտեմ երգեր եք կարել։ Ավստրալիական քաղաքացիական ավիացիայի օդաչու Վալենտիչը իր Cessna 172 ինքնաթիռով Մելբուրնից թռավ դեպի մոտակա կղզիներից մեկը։ 23 րոպե անց նա հաղորդեց, որ դեպի իրեն է շարժվում հատած գնդի ձև ունեցող թռչող սարք։ Պատկերացնում եք։ Սա ինչի կարդացի, որովհետև այսօրվա մեր դասը կոչվում է քաղաքական, ապրես Մարիամ, շնորհակալություն, քաղաքական ժամ։ Դուք բոլորդ բերել եք ինֆորմացիոն աղբյուրները, այսինքն լրագրերը, որոնց միջոցով մենք պետք է իմանանք, թե ինչ է կատարվում աշխարհում։ Պարզ է, ապա հանեք ինֆորմացիոն աղբյուրները, ես պետք է ստուգեմ։ Ապրես Մարիամի քոնը տեսա։ Լավ է։ Ապրես։ Շատ լավ է։ Ապրես Գայանչիկ, հայոց աշխարհ, բրավո, բրավո։ Գուշիկ, ազգ, ազգի պատիվը։ Իսկ դու ինչ էլ իրավունք, բրավո, բրավո, Արտուշիկ, բրավո։ Լավ է, երեխաներ, ապրեք, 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 երեխաներ։ Վարդանիկ, ախ, Հա, հա, ընկեր Մարգո։ Էլի ինչ որ բաներ ես մոռացել, Վարդանիկ, բերել ես ինֆորմացիոն աղբյուրը։ Ինչը։ Աղբյուրը։ Աղբյուրը, ընկեր Մարգո, շենքի հայատը մի հատ էլ աղբյուր կար, բայց դա համ մեծ է, համ ծանր է, ես դա ինչ խաշտամ բերեմ, սաղ շենքի ժողովուրդ է, ջրից կօգտվին, ես ինչ ջրից կօգտվի։ Այ տղա, ես ինֆորմացիոն աղբյուրի մասին եմ խոսում, պարզ է։ Դե ֆորմացիոնը ինչ է։ Նախ ֆորմացիոն չէ, ինֆորմացիոն, այսինքն այն ինֆորմացիան, այն լուրերը, որ մենք ստանում ենք աշխարհից։ Լուրերը։ Այո։ Հա, լուրերի աղբյուրը, դա մեր մայլի արված մամի հետ է, սա մի էստա բերեմ կանի։ Ես թերթի մասին եմ խոսում։ Ախ, թերթի մասին, հա, դե ես է գիտեմ, թե էդ լուրերի աղբյուրը մեր մայլի արված մամն է, որտեղ իրան ջահել վախտը ֆորմացիա կսի, ֆորմացիա մամ։ Այ ինձ հասկացա՞ր։ Հա, ամեն ինչ հասկացա, ընկեր Մարգո ջան, հա, մի էստա, տուն։ Ոչ մի տուն, նստի տեղդ։ Թերթ բերել ես։ Ճիշտ ասած, չէ։ Ընկեր Մարգո, ինչ է բացատրեմ, ան, ես չեմ ուտում։ Օրինակ, այդ թերթը քանիս է։ 100 դրամ։ Աբրիս, իսկ պոնչիկը։ Պոնչիկը, այս պոնչիկն ի՞նչ կապ ունի։ Ինչ է բացատրեմ, լավ, գույնը մեկից մի գիտեմ, նայ, դու որ 100 դրամ ունենաս, մի հատ էլ թերթ կարես, երկու հատ պոնչիկ։ Երկու հատ պոնչիկ։ Դե, ես ինչ եմ ասում, ինչ պոչիկ։ Ես երկու պոչիկի պատճառով չեմ զրկի այդ քաղաքական ինֆորմացիայից։ Տոտո, մի ջղանացիլ է դու պատկերացրա, այդ երկու պոչիկ էսպես բաժանն տակ կակավո։ Լե պատկերացրա, կակավո, կակավո։ Կակավո։ Այ կակավո։ Չէ, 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 չէ։ Չէ, Վարդանիկ, ասի չէ, համաձայն չեմ։ Մեծ որ քեզի խորհուրդ կուտամ, հենց մի ելնիս, էսաս մի հատ թերթ առնես կգաս։ Տոնգես Մարգոլը, մի վրասի, ես հետս եմ ես ֆորմացիոն աղբյուր եմ, ոչ, մտքովս չի անցնի։ Լավ է։ Պարասոլի գերտի իպուր։ Տեսնայեք եմից, տեսնայեք եմից, ինչը կուզենաք եմ։ Ապրիս Վարդանիկ ջան, ապրիս, տեսեք, տեսեք ինչ երեխա է, տեսեք ինչ աշակերտ է, տեսեք ինչ ընկեր ունեք, խելացի, մարդամոտ, ընկերասեր, ապրես Վարդանիկ ջան, ապրես, ապրես, ապրես։ Այ երեխաներ, տեսնում եք, ես ձեզ ասում եմ լրագրեր բերեք, և դուք առանց խորը մտածելու վերցնում եք լրագրերը և գալիս եք։ Իսկ Վարդանիկը խորն է մտածել, նա բերել է ռադիո նվեր իր դասարանին, իր ուսուցչուհուն և դասընկերներին։ Ապրես Գուգուշիկ, այ վատ չէր եղնի Գուգուշիկ, եթե գլուխդ մեկ քիչ աշխատցներ։ Տեսես Վարդանիկը ռադիո է բերել, դու էլ մի հատ հեռուստացույց բերել, ինչ է, չունեք։ Լսի, չէ, կայնի, քեզի քիչ պետք է կայնելը։ Լսի։ Դու մերով եմ լենգե Մարգո, ես լավ չհասկացա, դուք ինչ ասեցիք։ Ինչ եղતે Վարդանիկը ասի նվեր է բերել։ Իսկ ինչ է այդպես, չէ՞։ Դե, կդորումը տես է, կդորումը տես չէ։ Բայց ինչը տես չէ։ Դու նայ, ընկեր Մարգո, էս ռադիո մեր միակ ավրակն է սաղ մեջը։ Մենք ոչ տունը տելևիզոր ունենք, ոչ էլ փոքր տեսակը։ Տնես օկոլ իմանան, ես սիգար եկել եմ, դպրոցում գիտես ինչ կելին։ Ինչ։ Գիտեմ ինչ կելին։ Վարդանիկ, Հա։ հերս, երբ որ իմ աշակերտն էր, Հա։ ինձի ռադիո խոստացավ։ Ահա։ Եվ ես էլ ինտելեկտուալ, այդ ռադիո խոստացած, տղի հետ ուղարկել է դպրոց։ Ընկեր Մարգո, տես ինչ կիան է քեզ մարդը, տղուն ղրկե դպրոց, ռադիոն ղրկե Տղու գալը դպրոց հեշ կարևոր չէր։ Ես սրանից հեռու իմացեք, որ ասեմ լրագիր բերեք, լրագիր կբերեք, ոչ մի բան ինձ չմոգոնեք, հասկացաք, քեզ ով է ստել, ես քեզ էլ լրագիր բերել, չես ռադիոն արե բերել դպրոց, հա? Սրանից հետո միայն ինչ ասեմ, էն էլ կբերեք, հասկացաք, հիմա ասեք թերթերը շուտ երեք։ Վարդանիկ, ի՞նչ կենես։ Ինֆորմացիոն աղբյուր ես բանամ դե։ Ասեցի գտեք ուրեմն, որևէ հոդված ահաբեկչության մասին։ Ահաբեկչության մասին։ Ադի կուկավայի վրա, թե ֆամայի։ ՕԳԳ-ի։ ՕԳԳ։ ՕԳԳ, դե բան չկա տեղ, ընկեր Մարգո։ Այո, տեղ էլ չկա, պրեստուն էլ չկա, պրեստունը ՕԳԳ ԶՎ-ի վրա է, Վարդանիկ, հասկացա՞ք։ Գտա՞ք։ Հա, ես գտել եմ, ես գտել եմ, դե։ Վարդանիկ, անջատ է գտել։ Դու լավ երգ չէ։ Չէ, Վարդանիկ, ես պես երգեր չեմ սիրում։ Ես մի ուրիշ կտնի, վեր րոպե, վեր րոպե, վեր րոպե, նայ, բալաու։ Վարդանիկ, ես գտեմ անջատ է։ Վարդանիկ, Վարդանիկ, ես գտեմ անջատ է ռադիոն։ Իա։ Վարդանիկ, անջատ է, ես գտեմ։ Այ, Լավ, всё, ընկեր Մարգո, էլ հեչ բան չի եղել, էլի անց է գնացել է, չէ, դե չենք միացել, դու սա ինչ կուզես, հեսա։ Թերթը բերիր։ Հա։ Դու գիտես այսօր ինչ ժամ է, քաղաքական ժամ է։ Բաց թերթը։ Քաղաքական։ Հա։ Թող ինչ դերնի քաղաքական ժամը շուտ է, չէ, դու մենակ ջղանանաս կտե։ Գդի հոդված ահաբեկչության մասին եւ պատասխանիր, ինչ բան է ահաբեկչությունը։ Ահաբեկչությունը։ Սա, սա։ Ահաբեկչություն։ Ինչ բան է ահաբեկչությունը։ Ներկա քաղաքական վիճակը, աշխարհում աճող լարվածությունը, տիրող սանձարձակությունը ստիպում է ամբողջ աշխարհին ձայն բարձրացնել ահաբեկչության դեմ։ Հրաշալի է, Վարդանիկ։ Շարունակիր։ Ահաբեկչությունը արդեն այսօր շատ խորը արմատներ ունի։ Եվ մենք բոլորս գիտենք դրա մասին ու կարդացել ենք տարբեր գրքերից։ Օրինակ։ Դե, օրինակ, ասենք, Կարմիր գլխարկը։ Կարմիր գլխարկն ինչ կապ ունի ստեղ։ Հետո ինչ ասի, կապ չունի կարմիր գլխարկը։ Կարմիր գլխարկի միջին գելն որ կա, գելը, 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 գելը։ Այդ գելը գիտես իրա մոմենտով ինչ կլասիկ ահաբեկչության տարբերակ է, բաց չի ասես գելը։ Դեմը, լքվի լագոտ, մեկ դու ես կլասիկ, մեկ է հերս։ Մի պատասխանեմ, ինչ բան է ահաբեկչությունը և ով են թալիբները։ Թալիբներ, հա։ Սա։ Թալիբները աղվանների կատղած տեսակն են։ Գիտես, Վարդանիկ, սազներից մեկը ճշմարտության հատիկներ կան։ Ճիշտ կսես։ Թալիբները աղվանների շատ կատղած տեսակն են։ Վե, վե, տեսակ, շատ կատղած տեսակն են։ Եվ հիմա ես խնդրում եմ պատասխանես, թե ինչ բան է ահաբեկչությունը և ինչու են նրանք այդպես։ Թալիբները։ Գիտես ինչի, մի նայ, քեզի բացատրեմ։ Այնտեղ շատ տաք է, արև է։ Իրանք այդ արևի տակ որ կայնին, սա էլ ուգնանգը, էշնանգը, հալինգը։ Հետո գիտես ինչ կա։ Իրանք էլ մեզից գեշ, պետա այդ խաղ քռա երկրի մեջ է մեծացեք, ասա, դորմաշն եք, իրանք տես կատղած են։ Տես, տես, իշխոր դու էլի, դու ես տես պակաս կատղած չես։ Ինչ։ Հեչ, հեչ, կուզեցի, որ այդ թալիբները պակաս են, սանտե պակաս են, գիտես, իրանք բարձրահարկ շենքերի դեմը կպայքարեն, բարձրահարկ շենք։ Ինչ կխոսես։ Իրանք, տես նա, իրանք բարձրահարկ շենքեր չեն սիրել։ Իսկ քեզի դիգով սա։ Ո՞վ սա։ Հա։ Իրանց առաջնորդը։ Իսկ առաջնորդին դու ուրդից կճանչնաս։ Դի, քայ ճղտի։ Դու մանկության ընկերներ եք եղել, իրար հետ եք եզեցել։ Դու սա լուրջ եմ, իրար հետ սարի խաղայք ամառը, ֆուտբոլ կբաժնենք, արպաչայ գնացի նորսել եք իրար հետ, հա, գնացի կոլոս մուգու չհասկել։ Գնացի կոլոս մուգու չհասկել, հետո չաղերի տակտով իրար չափու տալի։